Հայկական երկու հանրապետությունների մայրաքաղաքների առավելսերտ և գործնական համագործակցության պաշտոնական սկիզբը դրվեց 2012 թվականի սեպտեմբերին, երբ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի գլխավորած պատվիրակության Ստեփանակերտ կատարած առաջին այցի ընթացքում ստորագրվեց Երևանի և Ստեփանակերտի քաղաքապետարանների միջև բարեկամության համաձայնագիրը։ Աշխատանքների կանոնակարգման նպատակով երկու քաղաքապետարաններում ստեղծվեցին աշխատանքային խմբեր, որոնք նախանշեցին քաղաքային տնտեսության գրեթե բոլոր ոլորտներում իրականացվելիք անելիքներն ու մի շարք կոնկրետ ծրագրերի իրականացման սկիզբը դրվեց։ 2014 թվականից Երևանի և Ստեփանակերտի միջև համագործակցությունը համալրվեց գործնական ևս մեկ բաղադրիչով։ Ակտիվ համագործակցություն ծավալվեց նաև Երևանի բոլոր վարչական շրջանների և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության շրջանների և համայնքների միջև։ Գործակցության այս ձևաչափով իրականացվում են փորձի ներդրման ու տեխնիկական աջակցության տարբեր ծրագրեր։ Միայն այս տարվա վերջին 6 ամիսների ընթացքում Երևանյան 60 պատվիրակություն և աշխատանքային խումբ է այցելել Արցախ, իսկ մեր հանրապետության շրջաններից և համայնքներից Երևան փոխայցելության են գնացել 46 պատվիրակություն։ Ընդհանուր առմամբ 2012-2016 թվականներին Երևանի քաղաքապետարանի և վարչական շրջանների ավելի քան 140 պատվիրակություն և աշխատանքային խումբ է այցելել մեր երկիր։ Համագործակցության արդյունքներն արդեն զգալի ու տեսանելի են։ Այս համատեքստում շուտով Ստեփանակերտի բնակիչներն ու հյուրերը հնարավորություն կունենան իրենց հանգիստն անցկացնել ազատամարտիկների կառուցվող այգում։ Ինչ վերաբերում է առաջիկա անելիքներին, ապա շրջանների վարչակազմերի ղեկավարներին Տարոն Մարգարյանը կոչ արեց ներկայացնել կոնկրետ ծրագրեր, որոնք համագործակցության շրջանակում կյանքի կկոչվեն։ Ճանաչողական, բարեկամության մենք փուլը արդեն անցել ենք։ Մենք արդեն պետք է անցնենք գործնական մասին, որը ոչ միայն Երևանի քաղաքի 12 վարչական շրջանների ղեկավարների, այլ նաև Լեռնային Ղարաբաղի 7 շրջանների ղեկավարների հետ միասին, ովքեր համագործակցության պայմանագրերով են այդ համագործակցությունը իրականացնում, ներկայացնենք տարվա ծրագիր։ Բարձր գնահատելով կատարած աշխատանքները վարչապետ Արայիկ Հարությունյանը նշեց, որ համագործակցության շրջանակում ուշադրության կենտրոնում պետք է պահել հատկապես կրթամշակութային ոլորտը։ Նաև կոչ արեց այդ համագործակցության ակտիվ մասնակցությամբ ընդգրկվեն հայաստանյան մարզերը։ Նաև մեծ կարևորությունը տալիս եմ այդ ծնողներին, զինվորականների մեր ծնողների այցելության կազմակերպումը, սա ոչ միայն այցելություն է Արցախ, ոչ միայն հոգեբանական ազդեցություն է թողնում եւ ծնողների եւ երեխաների վրա, այլ մենք էլ ենք, արցախցիներս էլ ենք հպարտանում եւ ոգևորվում այդ այցելությունների ժամանակ։ Եվ դրան էլ կխնդրեմ ավելի մեծ ուշադրություն դարձնել։ Անցած տարիներին ձևավորված գործընկերային սերտ ու բարեկամական հարաբերությունների համար երախտագիտության խոսքն ուղղելով Տարոն Մարգարյանին Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը վստահեցրեց, որ մեր կողմից այսուհետ ևս ամեն ինչ կարվի այդ արժեքները պահպանելու եւ սերունդներին փոխանցելու համար։ Երևանի վարչական շրջանների ղեկավարների հաշվետվությունը կառավարության նիստերի դահլիճում ավարտվեց խորհրդանշական նվերների փոխանակմամբ։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր։